երբեք չի կարելի վախենալ զրոյից սկսելուց, նոր բանից, նոր բան փորձելուց, որովհետև հատկապես հիմա մենք ապրում ենք շատ անկայուն ժամանակաշրջանում, և դուք երբեք չգիտեք, որ պահին դուք ստիպված կլինեք զրոյից սկսել կամ ինչ-որ բան նորից սկսել։ Կարող է այնպիսի իրավիճակ լինել, ինչպես օրինակ եղավ COVID-ի ժամանակ, հա, հիմա կյանքը մեզ ստիպում է լինել այնքան ճկուն, որպեսզի ամեն պահի մենք կարողանանք, այո, սկսենք ինչ-որ նոր բան, ձեռնարկենք ինչ-որ նոր բան։ Իհարկե, ես հասկանում եմ, որ այստեղ ամենամեծ վախը այս ամենի հետ կապված դա անորոշությունն է, և այդ անորոշությունը բաժանվում է տարբեր ոլորտների։ Արդյոք կկարողանամ զբաղվել, արդյոք ինձ մոտ կստացվի, արդյոք գումար կվաստակեմ, արդյոք կհաջողեմ, ու և այլն, և այլն։ Բայց նորից, սա այն ամենակարևոր ունակությունն է, որ մենք հիմա բոլորս պետք է ձեռք բերենք առհասարակ կյանքում, առավել ևս մեր ժամանակաշրջանում։